Վթարը տեղի է ունեցել առավոտյան 7:50-ի սահմաններում։ Բախվել են ոստիկանական ավտոբուսն ու քաղաքացիական Nissan մակնիշի մեքենան։ Ըստ նախնական վարկածի, Nissan մակնիշի մեքենան երթևեկել է հանդիպակաց, ինչն էլ հանդիսացել է վթարի պատճառ։ Առավոտյան 7:50-ի սահմանում տեղի ունեցած վթարը ոչ մի կերպ կապ չունի վարչապետի հետ։ Այդ պահին վարչապետը գտնվել է Երևանում, հետևաբար այդ ոստիկանական ավտոբուսը չէր կարող ուղեկցել վարչապետին։ Իսկ վթարի վայրում վարչապետը եղել է մոտ 1 ժամ անց, երբ վթարի վայրում էին արդեն թե փրկարար ծառայությունը և թե շտապ օգնության մեքենաները։ Հետևաբար այս ամեն ինչը ոչ այլ ինչ է, քան քաղաքական էժան շահարկում։ Այո, երկրում կան մահվան վաճառականներ, ովքեր նայում են, թե երկրում որտեղ զոհ, դժբախտ դեպք ու պատահար կլինի, որ այդ ամեն ինչին փորձեն քաղաքական աստառ տան։ Մահվան վաճառականներ։